Garanamuti Anhung Ham Puido Amarnamuti Dernelnen Batsum Yevies Arpumem Ham Puidi Puido Yernen Varkyanne Hohi Hastutian Gergem Aregak no Ashkar Nichnem Helerem Hurti im Aregakam Ուրբույր համբույրով իմ ոսկեզոծեմ, զմրուխտը կարդամ դաշ ու սարերի, և իմ երկնային համբույրի բոցով ծիրանի զգեմ թիկունք թասկերի։ Թող ոսկիանան ծոպար տերեցով, ու սուր փորորդով արևիան մահ հասկի կաթիլից հելեր Սովը դլխատեմ ասկերի թրով։ Ապապարզելով թևերը սանսահման, գրկեմ այդ իներն անհուն համբույրով, և հուր գկվանքում իմ արեկական ոսկևող կույզի գինին դարնացով, ում մեղ էր հորդեմ, թով արպշիր հարպեն դարնաշխարներ ամեն ուսի տակ, Եվ այնքան շրայլ, որ նախանձ ու քեն կորչեն քաղցրության ծովում անհատակ։ Եվ ես սիրատարպ երկիրն համբուրեմ, երկնքի կուրծքը համբուրեմ սիրով, տիեզերքն ամեն համբուրեմ ու թող արգասավորված իմ համբույրներով, բոլոր աստղեր նարևներ դարնան, բոլոր լերները ողկույ սխաղի, և գինի դարնան ծովերն ովկյան, հաց դարնան ոսկեր, սպրոցներ հողի։ Ուխվիշ, ուխվիշ դիեզեր կամայն, Արարչություն այս հենացել է ես։ Թող մարդի կանցյան հավետ մորանան, թող նոր արևը բարցրանա հանգիս։ Եվ երկրագունդը դարնաբա երկի, սիրո հայրենիք հանուր մարդկության, թող մարդը մարդում, բույր լինի վարդի, աշխարն էլ պարտեզն հավիտենության։ Եվ ես երջանիկ կլինեմ այն ժան, երբ թակավորեմ ամարնեն հուրթի, երբ որ կծաղկի դրախկ ու եդեմ, երբ կմորացվի դրախ հեկյատի։ Եվ ես երջանիկ կլինեմ այն ժան, երբ թակավորեմ ամարնեն հուրթի,